Սիրելի հայրենակիցներ, սիրելի երկրպագուներ, մի տարի 3 ամիս առաջ ես իմ թեկնածու էի դրել ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրություններում, իմանալով, որ 1% շանս չունեմ։ Այսքան ժամանակ լռել եմ, լռել եմ ու լռել եմ, բայց էլ չեմ լռելու, որովհետև դուք մեր ֆուտբոլը քանդում եք։ Այդ վաղտ ինձ ասել են՝ Օզբիլիզը չունի մենեջերի փորձ, բայց հենց այդ հատվածում դուք պրավալ եք տալի ամեն անգամ նորից, որ ֆուտբոլից, ֆուտբոլի խաղից չեք հասկանում, դա բոլորին պարզ ա, բայց դուք մենեջերի հատվածն էլ չեք տիրապետում։ Դուք ձախողել եք կառավարման, կազմակերպչական, իրավաբանական, ֆինանսական և լրատվական մասերով։ Ամենավատն այն ա, որ հույսն ու հավատն ա մարում։ Ֆուտբոլում կարող ես հաղթել և պարտվել, բայց այս պարտությունը ուղղակի արդյունքն է այն ամենի, ինչ արդեն երկար ժամանակ կատարվում ա մեր հայկական ֆուտբոլում։ Ժամանակն ա գիտակցելու և փոփոխություններ անելու։